Hanan hor yevort ho yevok fuin serpo amen. Yer tsorena gahasuna amichabes hansvornera art gverge, vorovede hunski jama hasate. Margos avedarani mech aisor aisur porani vrayem, antertsveta ait aragin masin, vor mek. Միշտ լսած ենք, բայց դերևս խորքը չենք անցած, թե այս արագը ինչ պատկամ ունի դալիք մեզի այսօր 21-րդ դարու մեջ ապրող հայորդիներս բոլորս. Քրիստոսի արագելության ընթացքին բազմաթիվ առիթներով կպատկերացնե Աստծո արքայությունը, դարբեր արագներով միջոցով. Եվ այսօրվան արագին ընդմիջոցով աջող սերմի արագը մենք կպատկերացնենք Աստծո արքայությունը մեր դիմաց, թե ինչպես գերևի, ինչպես կնմանի Աստծո արքայությունը. Այսօր, երբ այս օդար ապերում մեջ, որպես հայեր, կփորձենք հայորեն ապրիլ, կփորձենք քրիստոնյա կյանք մվայելել ապրիլ, այնպես ինչպես Աստված գուզե, որ մենք ապրինք. Բայց ամեն վարիգյան, ամեն օր, ինչպես բոլորը տալ գիտենք, թե մեր կյանքի մեջ կան փորձանքներ, փորձություններ, դժվարություններ, որ մենք ամեն օր պայքարինք անորդի մած։ 21-րդ դարու մեջ կապրինք, և կապրինք այնպիսի շրջանակներու մեջ, ուր թե փարին և թե չարը գոյություն ունի, թե լավը, թե վատը միասնապար գոյություն ունին գող-գող, սակայն հաջախ որպես մատ արարած, որպես քրիստոնյաներ, և մեր դիմաց դարբեր երևույթներ կստեղծվին, կշփոթեցնեն մեզ, և այդ երևույթները երբեմն մեզ մեր հավատքին կհերացնեն, և գսենք, թե եթե Աստված գա, եթե Աստված բարի է, ինչու չարը գոյություն պետք ունի, պետք է լա աշխարի վրա, ամեն օր վստահ եմ բոլորդ, գլսվի այդ հարցը, գուղվի այդ հարցը, թե եթե Աստված գոյություն ունի, երբ մենք ականատես կլանք ամեն չարիքի, չար մարդիկ, անորեն մարդիկ, անհավատ մարդիկ, որոնք երբեմն շատ ավելի լավ պայմաններու մեջ կապրին, քան մենք, որ հավատացյալ ենք, քան մենք, որ ամեն գիրակի եկեղեցիք ենք, և կհավատանք Աստծո, և որպես մարդ հաջավ գնտվզին, թե ինչու համար այս անարդարությունը, գոյություն պետք է լա, եթե Աստված գա, ինչու անարդարը գա, եթե Աստված գոյություն ունի, ինչու Սատանան գոյություն ունի, նույն հարցը գուղենք, և որպես քրիստոնյաներ, որպես հարազատներ Աստծո, իրավունք ունինք երբեմն, պայքար մղելու Աստծո հետ, գրիվն էլ, այս չմորնալ մեր դեղը և թերը։ Դավիթ մարգարե իր սալմոսներ երբ կրել, պայքար մղել մղեց Աստծոտը, այս իր ամբողջ էյությամբ, երբ մոտեցավ Աստծո, ներողություն խնդրեց անոր մեր, և ամենեն մեծ մարդը եղավ պատմության մեջ։ Քրիստոս 2000 տարիներ առաջ պատմեց այս արագը, աջող սերմին արագը, բոլորս ասկինենք, և 2000 տարիներ էի վեր մենք որպես հավատացյալներ ամեն անգամ, դարին քանի անգամներ, գում գնտրենք, մտիկ գնենք այս արագը, բայց չենք հասկնա, թե ինչ է պատկամ այս
Մեզի համար ինչ նշանակություն ունի դված է Աստված մեզ սիրելի ներկյան։ Եկեք քանի մվարգյան խոսինք այս արագի մասին։ Աստված դված է մեզ գյան, որպես մենք մեր կարողացած սահմաններում ներկել պայքարի թշնամին թե արաքյաններով նման բադիրանները մտիգնենք, քարոզենք, խոսինք Աստծո մասին, բայց գան մեր մեջ մարդիկ, որոնք չար ծորեն մտարգին։ Եվ ասել չէ, որ ասիզա մենք որպես քրիստոնյաներ պետք է չարին նայինք, չարին հետևին, ասենք, որ ով դեր մաքրի չարը մեզ է, այս դա գալի չարը գոյություն ունի։ Հետո հարց կուրան Աստծո, թե Աստված, դու չես լսել մեր ավաճանքները, մեր ավոտները, Աստված գլսել ես, այս իր ժամանակին պատասխան կուտա։ Պետք է արի լավ կինան մենք սիրելիներ, որ մեր աղոտներում պատասխան երբեմն ուշ կհասնի, բայց պետք չէ մեր հավատքեն թույլնան, հերանան, եթե մեր աղոտներում պատասխանը չստանան անմիջապես։ Մարդ մգա մեծ արդմ ուներ, այդ արդի մեջ ծանած էր տարբեր բաներ, ծորեն ծանեց, գիշերով չարը եկա և այդ ծորենին էր որոնը ծանեց, նետեց, և անոնք որոնք կիլեն հողակրոցություն կհասկնան, ծորենը երբ իր հետը որոնը մեծնան, աղդոտ ոչ մաքուր ծորենը մեծնան, ինչ կգա, այդ ծորենը երբեմն կխեղտվի, մաքուր ծորենը կչորնա, և ուզե չուզե այգեբանը, ուզե չուզե հողակործը պիտի կա և ամենը մաքրել, որպեսի հաջորդ տարվա պերկը մաքուր պուսնի։ Այս անգամ Աստված Գուքայ յուրաքանչյուրի սկսել, որ ծեր առօրյային մեջ, ծեր ամենօրյա կյանքին ընթացքին, եթե դուք ծորենն եք, մաքուրն եք, կու քովի թրացիր կամ կու քովի մարդը կամ կու բարեկամը կոչված, գրնա որոնը լալ և քեզ նաև չորցնել և այլել։ Այսօր ավետարանյանց մեջ են սիրելներ Աստված Գուքա, սորվեցնելու մեզ, ատնցնելու, թե այդ մարդիկ կան ձեր կողքին, ձեր շրջապատին մեջ, որ թերևս ձեզ ուղեն դեպի սխալ ժամանակ, ատնցեք երդասարդներ, դղա աղջիկներ, մի հետևիք ամենօրվա այս թյուրյուն կյանքին, մի հետևիք սոշալ միդիաներում, Facebook-ներում, Instagram-ներում, Snapchat-ներում, որոնց ձեզ անդունդ կդանին, հետևեցեք եկեղեցին, հետևեցեք եկեղեցին հայկական պրոգրամին, հետևեցեք ծեր բաներում, ծեր մամերում, հետևեցեք Սուրբ Կիրքի սերդողություններում, վնաս չունի, մարդիկ թողոսեն ասիկա բաղաբուր մարդ մնե, եկեղեցի երկա, վնաս չունի, մարդիկ ու կան ծերը երեսի վրա կտնկան, դիսենասանումանց աբաշխարած է նաև ու ինչ թույլ է, ներսես շնորհալի հայրաբեր սիրելիներ, լսե ոչ թե ընդան խողովակ մը, որում մեջ են պիտի հոսի Աստծո խոսքը, այլ եկեք ըսպունք մը ընդան, հավաքեք Աստծո խոսքը, թարնանք արի ծորենի հատիկներ, որ մենք նախ ըմբռնենք, մենք հասկնանք, մեր հավատքը զորանանք, հետո երկանք ուրիշի լսենք, որ թուն այսպես պետք է ենես, այդպես պետք է ենես։ Դժվար է սիրելիներ, դժվար է քրիստոնյայի կյանքը ապրել, մանավանդ այսօր, մանավանդ Լոս Անջելեսի մեջ, երբ թուրսերը մարդիկ կվայելեն կյանքը, բայց Աստված ինչ կսե, Քրիստոս ինչ կսե,
Amons valske ait bidien la miyai. Miyai. Ser harastutyuna tizetsek voch yerderi vra, ayl yerinkin vich. Vor gova dantsetsa chi gdnan arnel mashetsel. Yev ait gmana avityan. Եթե բար մեզ մի յուրականչուրը սիրելիներ քիտնա միայն ցանել ցանեցեք ժողովրդականացած փարմը դա սե փարմը ըրե ծովը դեցե խերը դե ծովը դե աստված անպայման դաց է զորը եթե ոչ ցես ցես ավակներում եթե ոչ ցես ավակներում ցեր թորներում երբեք մի ըսեք որ աստված ոն չէ չարը գա Եվ եթե չարը գա ինչու, մենք պիտի աշխատենք, որ ավելի լավը լինենք։ Ամեն օր պայքարն է, պայքարն է աշխատելու, պայքարն է բարի երկրորդելու։ Եվ ցանենք սիրելիներ, ինչ որ աստված ցեզի ցկած է, ցանել աստծո խոսքը, անոր սերը, հույսը հարոտի, որովհետև եթե մենք այդ չունենք, մենք դառնանք որոմը, մենք դառնանք այդ չարը աշխարհի վրա, որ թե կանաչն ադայր է չորին։ Հետևաբար, ահոթենք բոլորիս համար, ահոթենք բոլոր հիվանդներուն համար, բոլոր օգնածներուն համար, ծանրաբեռնվածներուն համար, ահոթենք աշխարհի խաղաղության համար, և երբ ահոթքը մեր շրթներեն չբացի, այն ադեն սերը պիտի դիրաբերե, Եվ այն ադեն պիտի լսեն Քրիստոսի ձայնը, որ գսե, եկեք ինձի հոգնածներ, ծանրաբեռնվածներ, հիվանդներ, անտամալուծներ, և ես ձեզի հանգիստ պիտի դամ, և դուք պիտի ժառանգեք երկինքի արքայությունը, որը սկիզբեն իսկ ձեր բոլորին համար պատրաստված է։ Եթե սիրելի հարազատներ, Երբեք կան մարդիկ, որոնք չեն աջիր իրենց հավատքիանքին մեջ, լավ գիտեք, որ անոնք պիտի թադաբարդվին, անոնք պիտի մահանան, պիտի երթան, ոչ մեկ բան պիտի մնա անոնցն է, բայց եթե դու անիրավված ես, անտեսված ես, մարդիկ վրա կխնդան, որ դու եկեղեցի կհաջողես, արքայությունը քեզի համար է, հետևաբար զորացեք, սիրեցեք զիրար և նմանեցեք այդ ծորենի հատիկին, որ նույնիսկ եթե կմեռնի, նույնիսկ եթե կթաղվի, հարություն գարնե և լեցուն բդուղ գա, իվ այդ բդուղը գլա այդ համեղ ճաշը, որ բոլորը ստուդենք կխմենք, որպեսի աստված կաղապանի, այսօրվնեք ինչև հավիդյան, ամեն։